Խորում արձկենտրոնը վերադառնում է արձակուրդից թարմ ուժերով եւ աշխատանքային բարձր պատրաստականությամբ։ Բարի օր, Ֆորտունա Մարզայինի եթերում աշնանային եթերաշրջանի Անդրանիկ թողարկումն է սկսում Վանաձորյան օրերը։ Սեպտեմբերի 1-ը գիտելիքի ու դպրության օրը, ինչպես Հանրապետության ամբողջ տարածքում, այնպես էլ Վանաձորում նշանավորվեց մեծ թվով դպրոցահասակ երեխաների առաջին զանգի արարողությամբ ու առաջին դասարան մուտքով։ Տոնական օրվա կապակցությամբ աշակերտներին ու ուսանողներին շնորհավորական ուղերձներ են հղել պաշտոնատար ու անհատանձիկ։ Ուղերձ է հղել նաև Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, ուղերձում մասնավորապես ասվում է. Սիրելի աշակերտներ, ուսանողներ, մանկավարժներ, կրթության բնագավառի ներկայացուցիչներ ու ծնողներ, լավագույն մաղթանքներով շնորհավորում են բոլորիդ այս հիասքանչ տոնի, գիտելիքի եւ դպրության օրվա արդիվ։ Այս տոնով ազդարարվում է նոր ուսումնական տարվա սկիզբը, որը հնարավորություն է ընձեռում նոր գիտելիքներով հարստանալու ու նոր նպատակներ կյանքի կոչելու համար։ Ավանդաբար մեր ազգը խորհարգանք է տածում գիտելիքի եւ կրթության հանդեպ, եւ դրա շնորհիվ է, որ այս տոնը սիրված է եւ սպասելի։ Այսօրը յուրահատուկ է հատկապես առաջին անգամ դպրոց ոտք դնող մեր փոքրիկների համար։ Սիրելի փոքրիկներ, բարի գալուստ ձեր կյանքի նոր փուլ, որտեղ համոզված եմ իրենց հոգատար ու բանիմաց վերաբերմունքով մեր կողմից սիրված եւ հարգված մանկավարժները ձեզ կփոխանցեն իրենց գիտելիքներն ու փորձը։ Գիտելիքն անգնահատելի արժեք է։ Վստահ եմ, որ գիտելիքներով հարստացած սերունդն է մեր երկրի ապագան, մեր վաղվա օրը։ Յուրաքանչյուր պետության եւ հասարակության վաղվա օրը երաշխավորված է, եթե հասարակության անդամները կրթված են։ Այսօր մեր մանկավարժների հայրենանվեր աշխատանքի շնորհիվ դպրոցը դարձել է այն դարբնոցը, որի շնորհիվ կրթվում եւ հետագայում մասնագիտանում են մեր երեխաները։ Կրթված անհատը երկրի հարստությունն է, մեր պետականության պահապանն ու ազգային արժանապատվության գրողը։ Կրկին շնորհավորելով գիտելիքի եւ դպրության օրվա կապակցությամբ մանկավարժներին մաղթում եմ հաջողություններ կրթության հայրենանվեր գործում, նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ, իսկ աշակերտներին եւ ուսանողներին նոր գիտելիքներով հարուստ ուսումնական տարի։ Վանաձոր համայնքի ղեկավար Սամվել Դարփինյան։ Այսօր նշվում է Լորեցի մեծանուն բանաստեղծ Հրաչյա Սարուխանի 69-րդ հոբելյանը։ Ստեփան Զորյանի տունթանգարանում ու Խոնձորոյի այգում, սակայն այս տարի առաջին անգամ Սարուխանի ծնունդը նշվել է առանց նրա։ Հրաչյա Սարուխանի գրչակիցները, ընկերները, ընթերցողներն ու հարազատներն այս տարի մեծ գրողի ծննդյան հոբելյանը նշում են առանց իրեն։ Բոլորի շուրթերին Սարուխանի բանաստեղծություններն են, նրա հետ անցկացրած օրերի հիշողություններն ու գովասանքը նրա անձի մասին։ Ստեփան Զորյանի տուն թանգարանի Բաքու ու Խնձորի այգում, այնտեղ ուր կենդանության օրոք շատ ժամանակ էր անցկացնում Սարուխանը, այսօր լսվում է նրա ձայնը։ Քչախոս, բայց միևնույն ժամանակ ամեն մի հույզ ու մտորում թղթին պատմող Սարուխանը կենթանի է, նա իր թողած գրական ժառանգության շնորհիվ դեռ երկար կապրի սերունդների հուշերում։ Յուրաքանչյուր ստեղծագործող անշուշտ ժառանգորդն է, անի շարունակությունը։ Ես այդպես եմ դիտում Հրաչյա Սարուխանին, եւ ապարտեմ, որ ոչ միայն այն ավագ կրճեխպայրն էր, այլև մարդկության հետ մինչև վերջի պահի հարազատներ։ Մեր հրաշալի արսր երևույթներից մեկն է Հրաչ Սարուխանը Ծովիզյայի, որն իր մորդության օրով, մեր օրով չունեցավ բազմահազար ընթերցողները, իր պոեզիան սիրվեց, ընդունվեց, բայց այնպես չի, որ ամբողջ խորքով սպարվեց։ Ինձ համար միշտ եղել է ինչ-որ բարձրակետում, որից ես ներքևից միշտ որ նայում էի, ասում էի դեռ էլի պիտի բարձրանա, որտեղ բոլոր բարձունքները արդեն նա նվաճել են։ Պատկերացնում եք, մեզ հետ չլիներ ինքը, ինչքան բան կպակաս էր մեզնից։ Երեք չի առաջ երդգին նայեց, ասում էի, ակ մարդն էիր, որ ուզեց տեսնի, ուզեց խոսի քեզ հետ։ Երկու ժամ միասին մեն մենակ նստած էին տան մեջ, ինքը իհարկե վիճակում էր, որ ես չէի սպասում, որ դա ինչ որտեղ արդեն կորստի, արդեն կորցնելու խնդիր է։ Բավականին շատ ինքը խոսեց, իսկ վերջում ասեց. Էս հիմնությունը, իսկան կխոսեր այլենաց։ Բառու տարի կռիվ տվող, խոսուն, հնչեղ հանգեր ստեղծող, տերյանի պես նոր լեզու բերող ու չարենցի պես կրկոտ և հանդուգն, ճամփորդ, որ տիեզերքում իր տեղն է որոնում, անվերջ զրուցելով արարչի հետ։ Ահա թե ինչպես են մտերիմները բնորոշում Սարուխանին, նրա խորությունը բացահայտելը հեշտ գործ չէ, տարիներ են պետք, դարեր։ Աշնան համար է բարեկարգնան շահ, շահոտ, պսակ նկարծես Հիսուսի, եվ շունչն ես զգում, եվ սերն աս սահման, եվ կեզ են պարգում երկու սուր պապեր, եվ կամենում ես Թովմասի նման անհավատորեն օդը շոշափել, եվ նինոթի մեջ անշոշափելի, հրաշքի կարոտ հավքերինի տես, անտես հպումից երկու ափերի ծառերն են հառնում գազարոսի պես,
Հրաչյա Սարուխան բանաստեղծ թարգմանիչը հեղինակել է եզրագծեր, հրաշքորեր, վկայություններ, այլ ժամանակներ, Աստուառավոր ժողովածուները։ Հայաստանի գրողների միության անդամ է 1978 թվականից, արժանացել է տարվա լավագույն առաջին գիրք Հայաստանի գրողների միության հայ պոեզիայի բարձրագույն Ավետիք Իսահակյանի անվան մրցանակների, պարգևատրվել է Մովսես Խորենացի գրական վաստակի համար մեդալներով, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալով, Հայաստանի Հանրապետության վարչապետի շնորհակալագրով։ Հայաստանի գրողների միության վարչության անդամ է, արժանացել է լորվա ասպետ Մարգահովտի պատվավոր քաղաքացի կոչումներին, 2011 թվականից Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ էր։ Սարուխանի մասին խոսվել է տարբեր բեմերից, նրանց հաճողուն ու գրական ժառանգության անդրադարձ է կատարվել Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության լոռեցի արվեստագետներ, մոլորակ լրատվական և վանաձորյան օրեր հաղորդումների շրջանակներում։ Եվս մեկ անգամ թախիծով ու ափսոսանքով հիշելով Սարուխանի անցած ուղին, միջոցառման ներկանները ուղևորվեցին գրողի Շիրիմի մոտ, եվս մեկ անգամ հարգելու նրա հիշատակը։ Հերմինե Յավերյան, Վալոդիա Ավոյան, Պանաձորյան օրեր։ Վանաձորի ջերմոէլեկտրոկայանի աշխատակիցները կրկին ցույցի են դուրս եկել, իրենց խնդիրն ավելի լսելի դարձնելու համար նրանք կառավարության շենքի դիմաց միանալու են նաիրիցիներին, իսկ մարզկենտրոնում նրանց հետ զրուցել է մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Բանաձորդյակի աշխատակիցները թեև դատական գործը շահել, այնուամենայնիվ մինչ օրս չեն ստացել 5 տարի առաջվա 4 ամսվա աշխատավարձի պարտքը։ Գործարանը ավելի քան 150 աշխատակցի չի վճարել մոտ 130 միլիոն դրամ գումար, արդարադատության նախարարություն դիմելուց հետո էլ ցայլը տեղից չի շարժվել։ Մենք մեր աշխատավարձն ենք ուզում, մեր աշխատած, մեր այդ ածկի մրի մեջին, այս ձերի քրտինքը սրբելու ժամանակ չունենալու, մեր աշխատած այդ ժամանակահատվածի մեր աշխատավարձը։ Կառավարության ղեկավարի IT ժամանակ աշխատակիցները վերջինիս փոխանցել էին իրենց նամակը, նրանց ուղղորդել էին էներգետիկայի և բնական պաշարների նախարարի մոտ։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի միջնորդությամբ հանդիպում էր կազմակերպվել, սակայն ջեկի ցուցարարները չէին ներկայացել։ Որոշել էին միանալ նաիրիցիներին ու միասին պայքարել վաստակած աշխատավարձերը ստանալու համար։ Մինչ ցույցի օրը կգա, Վանաձոր ջեկի աշխատակիցները կրկին հավաքվեցին Լոռու մարզպետարանի շենքի դիմաց, խնդրում էին մարզպետին կառավարությունից տեղեկություն ստանալ իրենց գործի վերաբերյալ։ Ձեր բացասական պատասխան չի կարա տրվի մի պարզ պատճառով, որովհետև դատարանն է ու ձեզ վճիռ է կայացրել։ Այստեղ խնդիրը թե գումարը որտեղից պետք է Կիմպրոմ մտա ու դատարանի վճիռը համարի կայացրած։ Էս ամբողջ խնդիրը։ Արթուր Նալբանդյանն այս անգամ հրաժարվեց այս հարցով խոսել նախարարի հետ, պատճառաբանելով, որ լուրջ չէ պայմանավորվածությունից հրաժարվել է, առավել ևս նոր հանդիպում խնդրել է։ Հիշեցնենք, որ վերջերս Նաիրիթ գործարանի աշխատակիցները կառավարության շենքի դիմաց իրենց պահանջի հետ մեկտեղ ներկայացրել էին նաև Վանաձորի ջեկի աշխատակիցների պահանջը, կիմպրոնցիները որոշել են նախարարի հետ հանդիպմանը միանալ նրանց։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը վաղատոնում է հիմնադրման 25-ամյակը։ Տոնի նախապատրաստական աշխատանքները Լոռու մարզային փրկարարական վարչությունում սկսվել էին դեռ ամիսներ առաջ։ Աշխատակիցները վարչության պետ Հրաչ Անտոնյանի գլխավորությամբ Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան թատրոնի շենքում կազմակերպել էին տոնական ցերեկույթ։ Հրավիրյալները նախ շենքի դիմաց ողջունում են միմյանց, ապա զբաղեցնում իրենց տեղերը։ Ցերեկույթն սկսվում է սպասարկված արտակարգ դեպքերի մասին պատմող տեսաֆիլմի ցուցադրությամբ։ Այնուհետև մարդկային կյանքեր փրկելու կոչված արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներին ու վետերաններին շնորհավորում ու օրհնության խոսք է հղում գուգարած թեմի առաջնորդը։ Մաղթում է, որ նրանց ամենաարտակարգ վիճակները տոնական նման հանդիսությունները լինեն։ Մենք հպարտ ենք ձեզանում, քանզի տեսնում ենք, թե դուք ինչպես քաջաբար հաղթահարում են յուրաքանչյուր փորձություն, որի մեջ հայտնվել են մեր համակարգացիները, օրհնում եմ ձեզ, աղոթում եմ, որ դուք ձեր ընտանիքներից մեզանից անբավարար լինեք և բոլոր նրանք, ովքեր կհայտնեն փորձության մեջ, անվնաս ձեզ հետ միասին դուրս բերեք այդ փորձությունից։ Մարզի ղեկավարն էլ առողջություն ու անփորձանք աշխատանք մաղթելով կարևորում է այն անձանց, ովքեր իրենց ջանքն ու եռանդն են ներդրել կառույցի կայացման ու աճման գործում։ Անկեղծ ասած, ինձ համար հրկարարը դա հենց կոչում է։ Կոչում է, որովհետև հրկարար լինելը յուրաքանչյուր մարդու, ինչպես ասել, հորեցին խելքի բան չէ։ Եվ պետք է առնվազն ուրիշ լինեք, որպեսզի չտեսնել, թե վերջին տարիների արտակարգ իրավիճակների նախարարությունը ինչ լուրջ ձեռքբերումներ է գրանցել Հայաստանի Հանրապետությանը։
Համեմատելով դեպքերի վերլուծությունները, փրկարարների մասնագիտական մակարդակն ու աշխատանքային պայմանները, Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանն իր զեկույցում թվում է գրանցած ձեռքբերումները։ Լոռու մարզային փրկարարական վարչության եւ ենթակա ստորաբաժանումների հիմնական մասն ունի մասնագիտական բավարար պատրաստականություն, մարտական ոգի ու տրամադրվածություն, ել ավելի բարձրացնելու ծառայության կրման որակը, անձնակազմի բարոյահոգեվանական վիճակը, իր առջև դրված խնդիրները պատվով կատարելու համար։ Բարեխիղճ աշխատանք եւ օրինակելի վարքագիծ ցուցաբերելու համար Լոռու մարզային փրկարարական վարչության պետի եւ Լոռու մարզպետի կողմից շնորհակալագրերի ու պատվոգրերի են արժանանում մի խումբ աշխատակիցներ արտակարգ իրավիճակների նախարարության մարզային բոլոր ստորաբաժանումներից։ Հաջող համագործակցության համար լիարժեք կյանք հաշմանդամություն ունեցող անձանց հասարակական գազմակերպության կողմից շնորհակալագրի էլ արժանանում է Հրաչ Անտոնյանը։ Արտակարգ իրավիճակների նախարարության որդեգրած քաղաքականության շնորհիվ հաշմանդամություն ունեցող 30 անձ հնարավորություն է ստացել վայելել կոլեկտիվում աշխատելու բերքրանքը։ Արժանի հետնորդներ թողնելու առաքելությունը Լոռու մարզային փրկարարական վարչության աշխատակիցներն իրագործում են իրենց ընտանիքներից սկսած ցերեկույթի ընթացքում արաբերեն, անգլերեն, ֆրանսերեն և ռուսերեն լեզուներով փրկարարներին ու նրանց աշխատանքը գովերգում են վարչության աշխատակիցների երեխաները, իսկ ընտանիքների մյուս անդամները ելույթ են ունենում երաժշտական ու պարային կատարումներով։ Ամենակարևոր աշխատանքում այն է, որ գնահատված է լինում աշխատանքը։ Այդ շնորհակալագիրը այն ամենի արդյունքն է, ինչը մենք ցուցաբերում ենք, ինչը մեր առօրյանը, ինչով մենք աշխատում ենք։ Այդ շնորհակալագիրը միայն իմը չի, դա մեր թիմինն է, մեր աշխատանքը, մեր աշխատակիցներինն է։ Արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակցի մասնագիտական տոնն արժևում է, ուստի շնորհավորանքի ու գնահատանքի խոսքերի պակաս չի զգացվի։ Իրոք մենք բավականի հաջողությունների ենք հասել եւ ես դրանով հպարտանում եմ։ Ու կուզեմ շնորհավորեմ բոլոր աշխատակիցներիս, ցանկանում ամփորձանք ծառայություն եւ ամենակարևորը մեր հասարակությանը աղետակայուն երկիր, որպեսզի ապրեն անհոգ։ Ցանկանում եմ եւս մեկ անգամ շնորհավորել արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակցին մասնագիտական տոնի արդիվ, մաղթել նրանց ամփորձանք ծառայություն եւ ցանկացած աղետի դեպքում չկորցնեն այն մեծ ուժն ու ոգին, որ ի վերուս տրված է յուրաքանչյուր փրկարարի եւ յուրաքանչյուր քաղաքացու ցուցաբերեն համապատասխան օգնությունը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Բանաձորյան օրեր։ Շաբաթասկզբին ցաղկաձորի ցախսանակով լավագույն ջոկատի կոչումով վերադարձան մեր բազեականները։ Նույն օրը Հայկի հրապարակում ավտոշքերթ էր ՍՏ Արակումբը հիշուրներ հավաքել վանաձորցի ավտոսիրողներին։ Շատ ուրախ ենք, ոնց որ խոստացել ենք Լոռին, հաղթանակով վերադարձել ենք։ Հպարտեմ, որ կասենք Լոռու մարզի անունը բարձր պահենք, ապացուցենք, որ լոռեցիները ուժեղ են բոլորից։ Եվ դարձանք լավագույն ջոկատ։ Լավագույն ջոկատ է այս տարվա մեր բազի հրավի։ Ավտոսպորտի Վանաձորի սիրահարները Կիրակի Հայկի հրապարակում հնարավորություն ունեցան ականատեսնում մասնակիցը լինելու ավտոշքերթի տարատեսակ վարժությունների։ Միջոցառումը Վանաձորում առաջին անգամ կազմակերպվել էր ՍՏ Արակումբի կողմից։ Նպատակն էր Վանաձորում ու Հայաստանի մյուս քաղաքներում զարգացնել ավտոսպորտը, որպեսզի ժողովուրդը հմտանա ավելի լավ տիրապետի իր մեքենան։ Օրինակ այսօր ականատես եղան, ինչ որ մի նոր վարորդ ինքը փորձ ձեռք բերեց այս վարժությունների ժամանակ։ Հիմնական նպատակը դա է, որ ավտո սպորտը զարգանա Վանաձորում։ Ավտոշքերթին իրենց մեքենաներով մասնակցում էին 2 տասնյակից ավելի մարզասերներ։ Վարժություններն ու մրցումներն անց էին կացվում սիրողական եւ պրոֆեսիոնալ մակարդակում։ Մասնակցում էին ինչպես տղամարդիկ, այնպես էլ կանայք։ Կիմասարյան օրինակ արդեն որերորդ անգամ մրցումներին մասնակցում էր սիրողական մակարդակում, սակայն ցուցաբերած արդյունքներով չէր դիջում արական սերի ներկայացուցիչներին։ Մեծ զրույցում վերջինս նշեց, որ ավտոսպորտն արդեն դասվում է այն մարզաձևերի շարքին, որոնք կին տղամարդ սահմանափակում չեն ճանաչում։ Սլալոմա է կոչվում, ինչ որ այսօր մենք փորձեցինք հաղթահարել եւ քշեցի եւ արագություն եմ քշում սիրողական էլի։ Ոնց որ հա մի վարկյանով զիջում եմ առաջի տեղի զբաղեցրածին։
Հիմա նիգական սերիայի ներկայացուցիչներին, ովքեր սիրում են ավտոսպորտն ու ցանկանում են մեքենավարելու գործում առավել հմտանալ, խորհուրդ է տալիս համարձակ լինել եւ ազատվել կոմպլեքսներից։ Ես ինքս երբ տեսա այդտեղ ինչ մակարդակ էր, քանի որ բավականին փորձառու վարորդներ կան, ինքս էլ մտածեցի, որ կարող է ինչի է մասնակցում անիմաստա, բայց հասկացա, որ չէ, կարա ինչ-որ բան փոխվի, այսինքն համարձակ լինեն։ Պրոֆեսիոնալ մակարդակում մրցումներին մասնակցողներից էր Վահե Բադալյանը, արդեն 6 տարի է նրան ձգում է սերը ավտոմեքենաների եւ արագության հանդեպ։ Ընդգրկվել է Երևանի ST Արակումբում եւ կիրակի օրերին մասնակցում է քաղաքից դուրս հատուկ վայրերում կազմակերպող պարապմունքներին։ Հիմնականում քշում եմ drag racing, drift։ Այսօր իմ քաղաքային մեքենայով եմ քշում եմ sprint slalom։ Պրոֆեսիոնալ դասում։ Այսել իմ մեքենան է drag-ի drift-ի։ Խորհուրդ եմ տալիս, որպեսզի փողոցներում անհանգարկություն անելու տեղը գան, գերանցվեն STR ակումբ, հետևեն մեր մրցումներին, մրցաշարերին, մասնակցեն եւ կամաց-կամաց դառնան ավելի պրոֆեսիոնալ։ Այս տարակումբի ավտոսիրողների այցը վանաձոր եւս մեկ նպատակ ուներ, նրանք նվերներով այցելելու էին մանկատան սաներին։ Մանկատան երեխաների հետ իրանց համար մի փոքրիկ նվերներ ենք պատրաստել, ու ճիշտ իհարկե զանգահարել ենք նախորոգ եւ պարզել ենք ինչա իրանց անհրաժեշտ, իշքանով փորձել ենք ակումբը պատրաստել այդ նվերները, հիմնականում տետրեր, գրենական պիտուիկներ։ Ու այցելելու ենք մանկատանը եւ իշքանով փորձենք երեխաներին ուրախացնել։ Միջոցառումը կազմակերպվել էր Վանաձորի քաղաքապետարանի եւ Հայաստանի Հանրապետական Կուսակցության աջակցությամբ, ինֆորմացիոն հովանավորներ՝ Ֆորտունա Լորո մարզային հեռուստաընկերությունը։ Էրմինե Յավրյան, Վալոդիա Ավոյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս շփատվա լրահոսից։ Դուք հետևեք մեզ, իսկ մենք նոր եթերաշրջանում եւս ձեր ուշադրությանը կներկայացնենք ամենահետաքրքիրն ու ամենահիշարժանը։ Ինչ հաջորդ շփատ։